Բարի օր, Մարտիկ հաղորդաշարի շրջանակներում այսօր հյուրընկալել ենք Հանրային ռադիոյի Սայաթ-Նովա աշխուղական երգի վաստակավոր անսամբլի գեղարվեստական ղեկավար, Հանրապետության ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Պողոսյան, ուզում եմ մեր հարցազրույցը սկսենք ձեր կյանքի մի հետաքրքիր դրվագից, մասնագիտության ընտրությունից, որքանով տեղյակ եմ, դուք 2 անգամ փորձել եք ընդունվել թատրոնի եւ կինոյի ինստիտուտ, բայց չի ստացվել։ Այնուհետև սովորել եք Գևորգյան ճեմարանում եւ ի վերջո կոնսերվատորիայում։ Սա համարում եք ձախորդություն, թե ճակատագիր։ Ճակատագրին ես չեմ հավատում, ես հավատում եմ Աստծուն, որ ինքն է առաջնորդել ինձ ամբողջ կյանքում։ Եվ ինչ որ ես երազել եմ անել, Աստված ավելի ճիշտ ճանապարհով է տարել ինձ։ Եվ սովորել Գևորգյան ճեմարանում այն ժամանակ մեծ ամոթ էր, ամոթ, ոչ ոք չգիտեր մեր ընտանիքից բացի, որ ես ճեմարանում եմ սովորում։ Հակառակ դեպքում հորս կնախատեին բոլորը, թե «Էս ինչ ամոթ բան եք արել, քո տղեն ճեմարանում է»։ Բայց այդ ճեմարանը ինձ 180 աստիճանով փոխեց։ Ես հայտնվեցի բուն ազգային ամենահարուստ, ամենաճիշտ միջավայրում եւ այն էլ այն ժամանակ Վազգեն Երանելի Հայրապետի շուքի տակ։ Այ ինչ տվեց ձեզ ճեմարանը։ Ամեն ինչ։ Նախ եւ առաջ մտածել, գործել հայեցի։ Մտածել, գործել ազգանպաստ։ Դրանից ավել ինչ կարող էր տալ։ Եվ բացի այդ, ես այստեղ առնչվեցի մեր հազարամյա մշակույթի հետ, միջնադարյան տաղերգության, ժամերգությունների պատարագի հետ։ Մենք ունենք այսօր 4 պատարագ՝ Կոմիտաս Եկմալյան, Մեխանաջյան եւ Արզաս Ոսկանյան։ Ամեն առիթով ես ասել եմ, թող ինձ ներեն Կոմիտաս վարդապետը, մեր ազգի սուրբը, ների Եկմալյանը, Մեխանաջյանը, եւ պիտի ասեմ, որ այս ամենի մեջ ամենահայերեն պատարագը Արզաս Ոսկանյանինն է, որը արժանացավ պետական մրցանակի։ Բայց ավաղ այս պատարագը լինելով շատ ազգային, քանի որ մենք հեռացել ենք մեր միջնադարյան գոնե միջնադարյան արմատներից շատ ենք հեռացել ու գնացել դեպի Եվրոպա, այսօր դժվար ենք ընկալում մեր բուն ազգային պատարագը, որը ամփոփված է Արզաս Ոսկանյանի ժառանգության ստեղծագործության մեջ։ Դուք միշտ ձեր զրույցներում հորդորում եք, որպեսզի ծնողները հայեցի դաստիարակեն երեխաներին, բայց ձեր ժամանակ նույն խնդիրները չկային։ Ես սովորել եմ միջնակարգ դպրոցը հայկական, ավարտել եմ Թիֆլիսում։ Ամեն օր 5:30 ես պարտադիր ռադիոյի մոտ էի, որը մի 10 րոպե հաղորդում էր հայկական ռադիոն։ Լուրեր, որից հետո հայկական, դասական, աշխուղական, ժողովրդական երգեր։ Մեծ բավականությամբ էի լսում եւ այնքան էի լսել, որ իրենց հետ երգում էի։ Բայց հիմնականում ասեմ, որ Թիֆլիսի միջավայրը ավելի կենցաղային էր, քան բուն ազգայինը։ Թեպետ Թիֆլիսահայությունը շատ հայրենասեր է, շատ կազմակերպված, բայց համայնք չկար։ Համայնքը այն ժամանակ վերացական գաղափար էր եւ ժողովուրդը համախմբվում էր մեր եկեղեցու եւ թատրոնի շուրջ։ Մենք աբոնեմենտներ ունեինք 10 ներկայացում նայելու ամեն տարի։ 10 տարի ես այդ աբոնեմենտներով 10-ական, ուրեմն 100 ներկայացում եմ նայել։ Կարող եք երևակայել մի թատրոն, որ 10 տարում 100 ներկայացում խաղա։ Եվ ես 100 ներկայացում եմ նայել ու երանությամբ եմ հիշում այդ տարիները։ Ես չգիտեմ այսօրվա դպրոցականները նայում են 10 թիվ կար աբոնեմենտի ներքևում, ամեն անգամ մեկը կտրում էին, կտրում մինչև 10 անգամ։ Խելացի դաստիարակություն տվող արարք էր դա, որը շատ բարձր եմ գնահատում։ Ես այսօր էլ իմ ընկերներին, մանկավարժներին հորդորում եմ դպրոցականներին տանել մատենադարան, տանել պատմության թանգարան, տանել Էջմիածին, Գառնի Գեղարդ, որտեղ հնարավոր է։ Հենց դրանով է երեխան
առնչվում իր արմատներին, իր ազգային արժեքներին։ Օրինակ հիմա երեխաների հետ երբ խոսում ենք, իրենք աշուղական երգը, այսպես ասեմ, հին են համարում։ Ոնց անենք, որ իրենք ընկալեն, հասկանան դա։ Դրա պատասխանը շատ ցավալի է, Անի ջան, ես չեմ ուզում շատ խորանալ, որովհետև ոչ մի հեռուստաեթեր ազգային երգ չի հաղորդում։ Բոլորը հաղորդում են էժանագին, էժան բաներ, երբ հարցնում ես ինչու եք սա հաղորդում, ասում է այնինչ ժողովուրդը ուզում է, դա ենք հաղորդում։ Ոնց մեր հայ ժողովրդի ճաշակը իջել է 15-16 տարեկանների ճաշակին։ Թող ներվի իմ հեռուստադիտողները թող ինձ ներեն, բայց մի բան եմ ուզում պատմել, Արզաս Ոսկանյանն է ասել, իմ ուսուցիչը, ասում է ծաղկաշատ դաշտի միջով կովը արածելով անցնում է եւ թրքում է։ Դաշտային ճանճը բզզալով, տզզալով գալիս պտտվում է այդ գեղեցիկ ծաղիկների վրայով, իջնում է թրիքի վրա։ Ասում է այսօր մեր ժողովրդի ճաշակը իջել է այդ ճանճի ճաշակին։ Ողբալի բան է սա։ Բայց անշուշտ համատարած չէ, ես գյուղերում, քաղաքներում լինում եմ եւ այն սերը, որ ցուցաբերում են, թող ներվի ինձ ասել, ես վայելում եմ մեր ժողովրդի ուշադրությունը դեպ ազգային երաժշտությունը։ Կյանքս անցավ ջրերի պես կարկաչուն, ծառայելով հայ աշխարհական արվեստին։ Շատ հաճախ ասում են թող ներկայացնեն ժամանակակից տարբերակներով, այսինքն հիմա YouTube, TikTok, Instagram, որ երիտասարդները կան, իրենք լսեն, սովորեն կամ իրենց հարազատ դառնա։ Այդ առումով ինչ որ աշխատանքներ տարվում են։ Գիտեք, հաճախ այսօրվա երիտասարդների որոշ մասը չեն կարողանում ճիշտ վերարտադրել Սայաթ-Նովայի մեղեդին կամ Ջիվանու մեղեդին եւ ասում են նոր մոտեցում։ Չի սովորել մեղեդին, մարդը յոլատ անելով ներվի ինձ, յոլատ անելով երգում է, ասում են նոր մեկնաբանություն, չէ՞ միչե պոզեր։ Ուզում եք ասել սխալ են կատարում երիտասարդ երգիչները։ Մի մասը, անշուշտ բոլորը չէ, լավ երգիչներ ունենք։ Խոսքը էստրադային։ Թեկուզ էստրադային, եթե դա արվում է պրոֆեսիոնալ մասնագետի ձեռքով, դա տանելի է, հետաքրքիր է։ Նաև այդ էստրադային ժանրով մեր ազգային աշխարհական երգը ներկայացնել համամարտկային ունկնդրին, մեծ լսարանի, օտարների։ Դե հիմա մեծ լսարանը, եթե խոսում ենք երեխաներից, իրենք Instagram-ում են, YouTube-ում, աշխուղական երգը այդտեղ տարածվում է, որ իրենց հասնի։ Ես չգիտեմ տարածողները ինչ են անում, բայց կարծում եմ այսօրվա 15 տարեկան աշխուղական երգիչի հետևում Instagram-ում, եկել ինչ ասիկ։ TikTok ժամանակ։ TikTok-ում, Telegram-ում, էլ ինչ կա։ Ինչ ասես կա, բայց այդ դեպքում ինչպես իրենց հասցնել աշխուղական երգին, նոր տարբերակներ կան։ Ես միշտ ասել եմ, երեխային մայրը պետք է օրորոցից դաստիարակի ռոք է միացնում, ջազ է միացնում, որ երեխան քնի։ Կայսահարվի երեխան։ Այն օրը փողոցով մեկ անցնում էր երեխային օդ թռցնելով։ Ասում եղբայր, ստրեսի ես ենթարկում քո երեխային։ Չէ, ուրախանում, ասում, դա ուրախության ճիչ չի, վախի ճիչ է։ Օրորոցում էլ երեխան պետք է լսի Կոմիտասի օրորոցայինները, մեր ժողովրդական անուշ համով օրորոցայինները, ինչու՞ չէ թող օրորոցից լսի Սայաթ-Նովա եւ Ջիվանի։ Դա կդառնա նրան մի սուարյուն, ու նա երբ հասունանա նրա գենը կխոսի իր մեջ։ Հիմա կան երեխաներ, ավելի շուտ երիտասարդներ, ովքեր նախընտրում են աշխուղական երգը։ Օրինակ Ջիվանու անվան աշխուղական դպրոցում շուրջ 250 երեխա է սովորում, Երևանում, մարզերում ունենք դպրոցների բաժանմունքներ, Թալինում, Սպիտակում, Հրազդանում, Եղեգնաձորում, էլ չասեմ Մոսկվայում, որտեղ Սիրանուշ Գալուստյանը ղեկավարում է Ջիվանու դպրոցը 38 աշակերտ ունի։ Բայց երեխաները ո՞նց են գալիս։ Ես հարցնում եմ, ասում եմ, բալես դու ես եկել, թե
մամանա զորով բերե, տատիկը, չասում է շատ սիրում եմ, ես ուրախանում եմ, եթե նվազ տվյալները ունի երեխան, ես այդ երեխային չեմ մերժում։ Ձեզ համարում են հայ երգի փրկիչ։ Ուզեի Մի ասեք այդպես։ երգերը փրկելու այդ գործընթացից խոսենք, ինչպես եք շփվում մարդկանց հետ, ինչպես եք շատ բաներ գրի առել եւ շարունակվում է այդ գործընթացը։ Անշուշտ իմ կենսագրության մեջ դա սկսվել է 17 տարեկանից։ Հայրս մագնիտոֆոն գնեց տատիկից ձայնագրելու, որովհետև ասացին, որ շատ ծանր հիվանդ է եւ մահը մոտ է։ Տատիկը սքանչելի երգում էր եւ Խունկյանոսի երգերը ես նախ եւ առաջ սովորել եմ տատիկիցս 4 երգ։ Ձայնագրեց տատիկից, հետո մեր գյուղում Սարչապետ գյուղում տարեց մարդիկային լավ երգող։ Հայրիկս սքանչեց, նրանց էլ ձայնագրեց։ Ու տանում էինք մեզ հետ Թիֆլիս, ամեն տարի հանգստանում էինք իմ ծննդավայր Սարչապետում, Տաշիրի։ Տանում էինք մեզ հետ ու անընդհատ լսում էինք այդ երգերը լսելով ես ինչ դաստիարակություն կունենայի, դուք ասեք։ Հիմա շարունակում եք։ Շարունակել եմ հայրիկիցս հետո ես այդ նույնը արեցի եւ շատ ողջավորվեցի, որ ես տարեցների եմ հիմա նայում եմ այդ տարեցների 80%-ը առնվազն չկան։ Նրա ժառանգները գալիս ինձ խնդրում են, որ իրենց հոր կամ պապիկի ձայնը տամ։ Իսկ եղել է, որ այդ տողերում ինչ-որ բառեր բաց թողնված են եղել եւ դուք ավելացրել եք։ Անշուշտ, հո բոլորը բանասեր չեն, սխալ բառերով, նոր բառեր ավելացնելով երբեմն երկուն, բայց դե աղբյուրները կան, մենք կարողանում ենք ջիվանու տեքստերը առավել ևս հստակեցնել այնպես ինչպես ջիվանին է գրել հայրենիքիս ջուրը, վերքիս դեղ ու սպեղանի ախիմ հայրենիքի ջուրը։ Ջիվանին գրել է վերքիս ճար ու սպեղանի, ինչու եք փոխել դեղ ու սպեղանի, դեղը ճարերից մեկն է, ճարը ավելի մեծ բովանդակություն ունի, և վերջին տան մեջ ժողովուրդը երգել է ջիվան օտարները եկել, բնիկներին դուրս են վանել, բայց ջիվանուց հեռագրերում գրված է ջիվան հրեշները եկել, տեղացոց դուրս են վռնդել, բայց չուղեմ ելով ուղի։ Դուք ինքներդ ինչ-որ տողեր գրում եք, թե մենակ երգում եք։ Երգում եմ, այդ գաղտնիքը մի թերթի։ Բայց երևի գրում եք, այդքան կարդալուց հետո։ Անցնենք առաջ։ Պարոն Պողոսյան, աշուղներից ում կուզեիք հանդիպել եւ ինչ հարց կտայիք։ Այսօր մենք 42 աշուղ ունենք, ավագ, ամենաավագը աշուղ Լիլին է, շատ տաղանդավոր, ես նրա մասին ասում եմ 21-րդ դարի աշուղ Շերամ։ Ընկերներս ասում են, լավ էլի թող մասմի չափազանցրու։ Ասում լսեք, պիտի մահանա, որ հետո ասենք, վայ, էս ինչ մեծ աշուղ էր, եկեք կենթանության օրոք նրան գնահատենք, արժանին մատուցենք, նրա պատիվը համայնացնենք։ 42 աշուղ ունենք, ավագ, միջին և երիտասարդ։ Ամենաերիտասարդը աշուղ Հովնաթն է, Նաղաշ Հովնաթանի հեռավոր Շարավիղը, որ հիմա Հայաստանի ազգային բանակում ծառայում է, շատ տաղանդավոր են, հատկապես երիտասարդ աշուղները, Սյունին, Արմանը, Ազատը, Նարեկը, շատ երիտասարդ են, 30, 28, 26, և նրանք շարունակել են մեր գործը, իմ արածի շարունակությունը ես տեսնում եմ նրանց մեջ։ Տեսեք աշուղները վերջում միշտ ինչ-որ մի բան գրում են իրենց անունով Սայաթ-Նովան ասած կամ Խերտջիվանի եւ այլ, եթե դուք ավարտեիք վերջին տողը, ինչպիսին կլիներ ձեր կարգախոսը։ Իմ կարգախոսը կարևոր չի, բայց դա աշուղական արվեստի պարտադիր հանգամանք է, վերջին տան մեջ աշուղը պետք է հիշատակի իր անունը։ Պարոն Պողոսյան, մեր հարևան Ադրբեջանը հայկական ժողովրդական գործիքները երգես սեփականաշնորհում է, ես
ինչքան հիշում եմ 2016 թվականին էր թե երբ որ իրենք խոսում են Սայաթ-Նովան իբր թե ադրբեջանցի աշուղ է, բայց իրենք հաշվի չէին առել, որ Սայաթ-Նովան ծնվել էր 1712 թվականին, երբ Ադրբեջանը չկար։ Այ նման բաներիդ ինչպես եք պայքարում։ Ասեմ, որ եւ Ադրբեջանում եւ Վրաստանում սովետական տարիներին գիտնականները այդ երկու ազգերի ընդունում էին, որ Սայաթ-Նովան հայ է, միանշանակ։ Դա ժողովրդի մեջ է տարածված, վրացի է, թուրք է։ Նա թուրքերեն մի խաղում ասել է հավատս Հիսուսն է, ես հայ եմ, հայրս հալեբցի է, մայրս հավլաբարձի։ Թուրքերեն խաղի մեջ է ասել։ Էլ ինչ ասի։ Անցնենք առաջ։ Դա ամենազավեշտական, ամենախղճալի թեման է Սայաթ-Նովայի հետ կապված։ Եվ ասեմ, Սայաթ-Նովային նվիրված ֆիլմը, որ 59 թվականին նկարվել է նրա 250-ամյակի առիթով, Սայաթ-Նովայի կենսագրության հետ ունի կապ 10%։ Աննան հորինված կերպար է։ Թող մեկը մի Սայաթ-Նովայի հետ գա, ինձ ցույց տա, որ Թոմասն ես, այստեղ գրված է Աննա։ Չկա այդպիսի բան, Անի ջան։ Ով է հորինել, ինչու են հորինել, յիսկանչում իմ լալանին, ասում է լալանին, անին, էտի Աննանա։ Յա։ Դա ինչ տրամաբանություն է։ Սայաթ-Նովան սիրել է անսահման իր տիկնոջը Մարմարին, որից երեխաներ է ունեցել, նրա կենթանության օրոք ձեռնադրվել է քահանա, պալատից թագավորը նրան դուրս շպրտեց եւ ուղարկեց վանք։ Չկա այդպիսի բան, եղբայր։ Նախ մեր իրականության մեջ պատժի այդ տեսակը երբեք գոյություն չի ունեցել։ Մարդուն պարտադիր ուղարկել վանք, չի եղել այդպիսի բան։ Սայաթ-Նովան քահանա է ձեռնադրվել իր կամքով, հետո երբ Մարմարը վախճանվեց տիկինը, մեր եկեղեցու կարգով քահանան դառնում է վարդապետ։ Դա մեր եկեղեցու կարգն է։ Երկրորդ ամուսնության իրավունք չունի։ Պարոն Պողոսյան, իսկ աշուղական երգեր կատարողների համար որքանով է կարևոր լավ ձայն ունենալը, թե լավ ձայնի դեպքում արդեն այդ ժողովրդականությունը կորչում է մի տեսակ։ Իսկ ով է ասում, որ աշուղական երգի համար լավ ձայն պետք չէ։ Մեր բոլոր տաղանդավոր մեծերը, այսօրվա երգիչները բոլորն էլ լավ ձայնով են երգում, անշուշտ։ Աստված բոլորին ձայն է տվել, բայց բոլորին երգելու շնորհք չի տվել։ Եվ մի գեղեցիկ քարատողով էլ երևի ավարտենք մեր զրույցը։ Ինչ քարատող։ Երգով։ Տակուտնով սիրսերը ցավ ես հիվանդեմ ջուր կուզեմ լեր դու թոքս բռնվել է աղտիրուհի քեզ կուզեմ aman քեզ կուզեմ Շնորհակալություն Շնորհակալ եմ հրավերի համար ես կուզեմ որ մեր եթերները ավելի անդրադառնան հայ երգարվեստին մեր օպերային արվեստին մեր եկեղեցական երգեցողությանը ասեմ որ որևէ ազգի ազգային նկարագիրը լեզվից հետո երգարվեստն է եւ ժողովրդական երգարվեստը օրինակ մերը որի վրա բարձրացել է աշուղական երգը բարձրացել է կոմպոզիտորական երգը օպերային երգեցողությունը եւ առավելապես հայ եկեղեցական երաժշտությունը Շնորհակալություն հրավերի համար Մենք զրուցում ենք հանրային ռադիոյի Սայաթ-Նովա աշուղական երգի վաստակավոր անսամբլի գեղարվեստական ղեկավար հանրապետության ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյանի հետ